քանի պատգամավոր կար։ Եկեք միշտ նայենք այդ համեմատության մեջ։ Կառավարությունից քանի անդամ կար։ Շատ քիչ։ Սա ցուցիչ է, չէ՞։ Այսինքն մեր են գնահատական նախորդ հաղորդման ժամանակ։ Սա իրականություն է, համա 1-2 անձ ավել, 1-2 անձ պակաս, բայց այստեղ հետաքրքիր գիտեք որն է, ովքեր են սատարում Փաշինյանին։ Սա ցուցիչ է։ Ես ասել եմ այդ օրը հոկտեմբերի 26-ին առաջին անգամ այդ դևերին մատուցած իրենց խրախճանքի ժամանակ Հովհաննավանքում իրենք փաստացի բարձրաձայնեցին, որ ուրացողների աղանդի սկիզբն է դրվում, որտեվ ուրացվել է եւ Արցախը եւ զոհվածներին ուրացվել է ցեղասպանություն եւ Արարատը, որ ոչ միայն սարի խորհրդանիշ է, այլև մեր ժողովրդի լինելության խորհրդանիշն է, մեր արմատները մինչեւ Նոյ նահապետ են գնում։ Եւ հիմա ավելացավ եկեղեցին եւ հավատը ուրացողն, այդտեղ ուրացողներն են։ Եվ եթե ուշադրություն դարձնենք, պարտադիր մի քանի պիդարաստ պարտադիր կլինեն այդ հավաքին։ Սա եւս ցուցիչ է, ի դեպ ասում ձեզ։ Այս վերջերս եւս մի արվամոլ այդպես լրագրողների վրա գոռալով բանով։ Այն Հուանող Իջևանի քաղաքապետը ոնց որ, չգիտեմ ոնց էր, եկել էր, չէր եկել, արում, հա։ Այսինքն ես ինչ եմ ուզում ասել, որ միևնույն է, այսի ձախողվել է։ Տերերը ասում են, եկեղեցին պիտի մասնատվի։